Դերասանուհի երգչուհի Դիանա Մխիթարյանն օրերս Instagram-յան story էր հրապարակել, որում ցույց է տվել, թե ինչպես է օդանավակայանում դիմավորել իր եղբայրներին, որոնց երկար ժամանակ չէր տեսել։ Story-ից նա գրել է հետևյալը. «Ահավոր կարոտած, երբ 7 տարի չես տեսել քո եղբայրներին»։ Հավելենք, որ Դիանա Մխիթարյանի երկար ժամանակ սիրավայպ էին վերագրում դերասան երգիչ Կարեն Ասլանյանի հետ, վերջինս իր խաղընկերն էր սերիալում, ապա նաև պրոդյուսերը։ Դիանան հարցազրույցներում չէր թաքցնում, որ Կարեն իր փոխարեն կայացնում է բոլոր իր կարևոր որոշումները։ Օրինակ, սերիալում նկարահանվելը կամ հակառակը, ուզում եմ նորից նկարահանվել, գիտեմ, որ առաջարկներ եղել են, բայց այդ հարցով զբաղվում է իմ պրոդյուսը դերասան Կարեն Ասլանյանը։ Նա է որոշում, որն է ճիշտ, որը սխալ», ասել էր դերասանուհին։